ես ասում եմ, որ Ռոբերտ Քոչարյանի կաբինետում է որոշում ընդունվել անօրինական օպերացիա իրականացնելու համար, ինչի մասին, որ հայտնել եմ իմանալու հաջորդ օրը, այսինքն դա հանցագործություն է, որ մարդիկ որոշում են քնած մարդկանց նկատմամբ իրականացնել օպերացիա, օգտագործել բանակը, օգտագործել ժամկետային միջոցները, ես ահա ասում եմ դա հանցագործություն է եւ դա ես արդեն մեծ տարուց ավել ձեզ ասում եմ, չէ՞։ Ովքեր են այդ հանցագործության հեղինակները։ Ռոբերտ Քոչարյանն որոշել այդ օպերացիան իրականացնելու եւ իրականացրեց այդ օպերացիան ներքին գործերի միջոցով, բանակի միջոցով, որտեղ եղել են նաեւ ներկա որոշ հանրապետական անդամներ, հանրապետական կուսակցություններ, որոնք չպետք է այդտեղի պաշտոնը լինեին, բայց որոնք քանի որ կերտել են այդ ընտրությունները, այնտեղ ներկա պետք է լինեին։ Նրանից ավելի ինչ ասեմ ձեզ։ Եվ հետո անուններ ասեմ, ստացել են ստացում հայ մարդիկ, որոնք կայեց 23-ից, Չերոմոխա 7-ով, ուղղակի շեշտակի ձևով կրակում էին մարդկանց, թե սնայպերի անունը ասեմ, որը որ մարդ է սպանել, թե Կալաշնիկով փողոցում կրակող մարդկանց անունները ձեզ ասեմ, թե ձեզ ասեմ այն ենթադրենք բանակի ստորաբաժանումները, պետք է Նիկոյանին ասեք, դուք մեծ տարի Նիկոյան, այդ հարցերի մասին պետք է խոսեք, եւ չասեք, որ դուք առաջ չեք գնում, որտեղ Հայկ Հարությունյանն ընդամենը չի գալիս դեռ նիստերի։ Գիտեք ինչ, ոչ թե Հայկ Հարությունյանին ուզում են բերեն ինքնին հրաժարվում է, ոչ, դա ընդամենը մի սպեկտակլ է, մի ներկայացում է շոու, որը որ արդեն մեծ տարուց ավել գնում է, որ իբր Հայկ Հարությունյանը չի գալիս, նրա համար հանձնաժողովը չի կարող աշխատել։ Այսինքն ձեր ասելով ամբողջ պատասխանատվությունը մասի մեկի Ռոբերտ Քոչարյանի վրա է։ Իսկ Սերժ Սարգսյանը որևէ մասնակցություն չունի, նա ասենք չէ՞ ցանկանում որ դա լիներ, փորձել է ինչ-որ կերպ կանխել, ընդհանրապես որևէ չափով պատասխանատվություն կրում է։ Երբ որ Նյուրնբերգյան պրոցեսն է գնում, իհարկե հիմնական դերակատարողը եղել է Ադոլֆ Հիտլերը, բայց այս բոլոր հրամաներ կատարողները բոլոր պատժվել են։